ջազգային փորձագետները ինչքան ժամանակ են ներգրաված եղել եւ ուրեմն ինչքան են վճարվել ինչ աղբյուրներից որպեսզի այս օրենսգիրքը մշակվի ժամանակին ես գիտեմ որ նվազագույնը 1.5-2 տարի է տևում է այս գործընթացը երկրորդ մեղմ ասած միանգամից ասեմ որ այնքան էլ հաջող փաստաթուղթ չի անհաջող փաստաթուղթ է որ չի արտացոլում կառավարության քաղաքական մեծամասնության կառավարության այն ծրագրերը, որ եւ հնգամիա եւ երամիա եղել են, մասնավորապես վերջինը սահմանից հետաձգումը, ավելացված արժեքի արգի, դա կառավարության պահանջն է ծրագրի։ Հիմա դուք բերել եք մի փաստաթուղթ, որտեղ մերժում եք այդ պահանջը։ Ուրեմն ծրագիրը կամ պետք է փոխվի, կամ պետք է ռևիզիա ենթարկեք։ Երկրորդը, կապված ուրեմն Շեմի իջեցման հետ 115 միլիոն դրամից 40 միլիոն։ Ուրեմն դու գիտեք, որ դա մեծ ժանքեր գործադրվեց, ինչպեսի շարժումներ տեղի եւ այլն տեղի ունեցան եւ մենք ունեցանք ուրեմն 115 միլիոն դրամի շեմը։ Ուրեմն ի՞նչն է խնդիրը։ Հիմա որպեսզի դուք ավելացված արժեքի հարկով հարկեք մոտավորապես 6-7000 սուբյեկտներ, ի՞նչ ենք անում մենք։ Մեր արժեքը ձեռք բերած նորից հետ են գնում, ասինքն նաաճ, մի քանի քայլ նաաճ, խնդրում եմ բացատրեք ի՞նչ ա դա նշանակում, թե ընդհանրապես վարչահարության հեշտության համար ասա կատարվում։ Հաջորդը կապված ուրեմն այսպես կոչված վարչահարության մեխանիզմների հետ։ Դու գիտեք, որ 4 տեսակի մենք վարչահարություն ունենք անելու՝ հսկիչ գնումներ, չափագրումներ, հանդիպակաց ստուգումներ եւ միասնական հաշվի ստուգում։ Որևէ ձևով մեղմացվում է եւ գումարած են անուղակի գնահատումները 20%-ի, որ կարող ենք ընթացքում մենք գնահատենք, հետո տեսնենք, որ հաշվետվությունը չի բռնում, ուրեմն եւ ինչ որ մի հատ ակտ են գրում մեզ դրա հետ։ Այսինքն որևէ մեղմացում կա թե չկա։ Եվ հաջորդ կարևորագույն հարցը կապված եկամտային հարկի հետ։ Տեսեք, դուք ասում եք միջև 204,000 դրամ եւ դրանից ավել։ Հիմա դուք կարող ա հիշեք 5-6 տարի առաջ միջին աշխատավարձը ինչքան ա եղել Հայաստանի Հանրապետությունում։ Երևի 100-120,000 դրամ։ Հիմա բա եթե մենք ասում ենք հարկային օրենսգիրքը կայուն վեկտորը մենք չենք փոխելու, չէ՞, պետք ա անդադար չփոխենք։ Դուք կարող եք կանխատեսեք, թե 4-5 տարի հետո միջին աշխատավարձը Հայաստանում ինչքան ա ալնելու, ասենք ալնելու ա 350,000 դրամ։ Հիմա այսինքն այն ժամանակվա 3-4 տարի հետո միջին աշխատավարձ ստացողներին մենք հարկային բեռի տակ ենք դնում։ Հասկացեք, որ եթե մենք ուզում ենք կայուն որոշակի քաղաքականություն վարենք, դուք միանգամից ապագա միջին եկամուտ ստացողներին հարկային բեռի տակ եք դնում։ Հա, ասենք խնդրում եմ մեկնաբանեք, որովհետև դուք պետք է այսօր արտահայտեք միտումները նաև այս հարկային օրենսգրքով, եւ հաջորդը մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք, տույժերը, որ հաշվարկում է օրական 0.15%, Ղազախստանում 0.030 քանի՞ս, Ռուսաստանում 0.034, համ չեք կարծում, որ պետք է այս օրենսգրքով այդ տույժերը իջացնենք, որովհետև ուրեմն բանականությունը տնտեսական գործունեությունից հարկ մուծելու, եթե տույժը հետո մի քանի անգամ ավելա, քան թե հարկի չափնա, խաթարվում է։ Նո, ասեք հետո կարձականք։ Շնորհակալություն, վերջին հարցից սկսեմ։ Ես արդեն իմ ելույթում նշեցի, որ հարկային պատասխանատվության կիրառման առումով մենք էական թեթևացումներ իրականացրել ենք եւ առաջարկում ենք դա հարկային օրենսգրքով, մասնավորապես հարկային հաշվարկները սխալ կազմելու դեպքում 10% ստուգանքը, որը նախատեսված է պակաս հաշվարկված հարկի համար, դա առաջարկում է վերացնել։ Այսօր դա կա։ Ինչու ենք առաջարկում դա վերացնել, որովհետեւ բոլոր այն դեպքերում, երբ որ հարկող օբյեկտը պակաս է ցույց տվել տնտեսավարող սուբյեկտը, կամ թե ակամա արդեն ինքը նաև հաշվարկներում է սխալ թույլ տվել, եւ այս ստուգանքը 10% չափով ստուգանքը առաջարկում է վերացնել։ 50% ստուգանքը, որը որ կարող է կիրառվել եւ կիրառվում է, ոչ թե կարող է կիրառվել, որը որ կիրառվում է մեկ հաշվետու ժամանակաշրջանի փոխարեն մեկ այլ հաշվետու ժամանակաշրջանում հարկող օբյեկտը ցույց տալու համար, մենք առաջարկում ենք չկիրառել։ Այսինքն բոլոր այն դեպքերում, երբ որ հարկող օբյեկտը պակաս ցույց տալու համար առաջին հաշվետու ժամանակաշրջանում է արտացոլվել սուբյեկտը գումարը, ոչ թե երկրորդում, մենք առաջարկում ենք այդ ստուգանքը չկիրառել։ Եթե հարկող օբյեկտը արտացոլվել է հետագա հաշվետու ժամանակաշրջաններում, տվյալ հաշվետում արտացոլելու փոխարեն, առաջարկում ենք այս պարագայում կիրառել ոչ թե 50% ստուգանք, այլ 25%, որովհետև չնայած այն հանգամանքի, որ ինքը տարաժամկետել է իր պարտավորությունը, այնուամենայնիվ ցույց է տվել եւ թաքցնելու միտում չի ունեցել, եւ այս պարագայում 50% ստուգանք կիրառելը, որը այսօր կիրառվում է, դրամաբանական չէ։ Մենք առաջարկում ենք վերացնել հարկային վնաս ավել ցույց տալու համար ստուգանքը բոլոր այն դեպքերում, երբ որ դրա արդյունքում չկա պետությանը պատճառված վնաս։ Այսինքն եթե հարկային վնասը ավել ցույց տալու արդյունքում պետությանը հարկային վնաս չի պատճառել, 20% ստուգանքը մենք առաջարկում ենք վերացնել եւ համանափակվել ընդհանրապես 200,000 դրամ վարչական ստուգանք կիրառելով, այն էլ 1 միլիոն դրամը երազանցող դեպքերի համար, այսինքն եթե հարկային վնասը ավել է ցույց տվել 1 միլիոն դրամով։ Ինչ վերաբերում է դուժերին, այո, դուք ճիշտ եք նշում, Եվրասիական տնտեսական միության երկրներում դուժերի անհամեմատ ավելի ցածր մեծություններ են կիրառվում, քան մեր հանրապետությունում, բայց կարծում եմ համատվելի պատիվը ստանալու համար պետք է հաշվի առնենք նաև այն հանգամանքը, որի տարբերություն Եվրասիական տնտեսական միության երկրների Հայաստանի հանրապետությունում կիրառվում է դուժերի հաշվարկման սահմանափակում
365 օր, ինչը ավելի ցածր դժերի պրակտիկա, դիտարման պրակտիկա ունեցող երկրներում հիմնականում չի կիրառվում։ Հիմա դուք կարող եք ասել, դե դուք էլ մի կիրառեք 365 օրվա սահմանափակումը, բայց կիրառեք ավելի ցածր դժերը։ Կառուցվածքի տեսանկյունից, դժերի հաշվարկի մեխանիզմի կառուցվածքի տեսանկյունից լրացուցիչ քննարկման խնդիրը, որը մենք պատրաստ ենք քննարկել, հասկանալու համար արժի մենք գնանք դժերի նվազեցման եւ վերացնենք կամ տեղափոխենք դժերի սահմանափակման վերջնաժամկետները, թե ոչ։ Հավատացնում եմ ձեզ, այդ հարցը մենք մանրամասն քննարկել ենք։ Մենք մանրամասն քննարկել ենք, ունենք բոլոր վերլուծությունները, պատրաստ ենք ձեր հետ կիսվելու։ Մենք կարծում եմ կարիք չունենք կանխատեսելու միջին աշխատավարձ ապագայում, քանի որ անկախ նրանից մենք խոսենք պրոգրեսիվ հարկման մասին, թե խոսենք միասնական հարկման մասին, ձեր ասած արգումենտը, պարոն Մելքոմյան, նշանակում է, որ ցանկացած պարագայի մի հարկ է, եթե 5 տարի հետո միջին աշխատավարձը բացածավ, պրոգրեսիվ հարկենք, թե միասնական դրույքաչափով հարկենք, թե գործող դրույքաչափով հարկենք, կամ թակամա բեռ ավելանալու է, որովհետև միջին աշխատավարձը օբյեկտիվորեն բացածել է։ Այսինքն, այս առումով չեմ կարծում, ինչքանով է անհրաժեշտ կանխատեսել, թե ինչ ալինելու միջին աշխատավարձը, որովհետև անգամ դրույքաչափերի անփոփոխության պայմաններում միջին աշխատավարձի մեծությունը բարձրանալու պարագայում բնականաբար հարկային դեռ ավելանալու է։ Այսինքն, օրենսդիրք չէ, որ դրան նպաստում է կամ չգիտեմ, հետ է պահում այդ միջոցառումից։ Ստուգումների հետ կապված օրենսգրքով հստակ սահմանված է, որ ձեր նշած երևույթները, որ նշեցիք, այո, 20% եւ ավելի շեղում, դա կարող է իրականացվել բացառապես բյուջեի փոխհարաբերությունների ճշտության ստուգման արդյունքներում, իսկ ինչպես են բյուջեի փոխհարաբերությունների ճշտության ստուգումներն իրականացվում, դա իրականացվում է ռիսկային չափանիշների հիման վրա, տարեկան ոչ ավել քան մեկ անգամ, եւ շատ քիչ դեպքերում է, երբ որ յուրաքանչյուր տարի տնտեսավորող սուբյեկտը ստուգման է ենթարկվում, եւ այդ շեղումները, որոնք որ դուք նշեցիք, այո, հասկանում եմ մտահոգությունները, մտահոգությունները իրականում արկա են, եւ մենք փորձել ենք կատարելագործել այդ մեխանիզմը։ Գործող օրենսդրության մասնավորապես, եթե որևէ հաշվետու ժամանակաշրջանում կատարվում է չափագրումը եւ չափագրման արդյունքներն պարզվում է, որ հարկավճարողի կողմից ներկայացված հաշվետվությունները մարտացոլված տվյալների եւ փաստացի ներկայացվածի մեջ կա 20% շեղում, դա արդեն իսկ բավարար է, որպեսզի տվյալ հաշվետու ժամանակաշրջանի համար դա կլինի ամիս, երամսյակ տարի հարկային պարտավորություններ հաշվարկեն։ Մենք առաջարկում ենք այս օրենսգրքով, որ մեկ անգամյա չափագրումը դեռևս բավարար չէ։ Պետք է չափագրումները կատարվեն առնվազն 3 անգամ տարվա արդյունքում հաշվետվությունները տարածելու համար, պետք է անպայմանորեն հաշվի առնվեն սեզոնայնության գործոնները, պետք է հաշվի առնեն, ասենք, տոնական օրերեն, թե ոչ տոնական օրերեն, որովհետև կարծում եմ համամիտ եք, որ ճիշտ չէ, ասենք, օրինակ մարտի 8-ի նախորդին կատարել չափագրում օծանելիքի խանութներում եւ ասել, որ տնտեսավորող սուբյեկտը պետք է տարեկան հաշվետվությունը արտացոլի այդ ամբողջ արձանագրված մեծությունների հաշվարկով։ Այս բոլոր կատարելագործման մեխանիզմները, երբ որ մենք առիթ ունենանք ավելի մանրամասն քննարկելու, մենք տեսնենք, որ մենք փորձենք արել այդ ռիսկերը հնարավորինս մեղմել։ Կարող է դեռևս մնացել է մտահոգող հարցեր, պատրաստ ենք եւս շարունակել խորացնել, որպեսզի հստատեցնենք, պարզեցնենք եւ որևէ տեղ չթողնենք, որպեսզի դա սուբյեկտիվ դասավորումների շարժառիթ հանդիսանա։ Ծրագրի հետ կապված իհարկե հարկումը մաքսային սահմանին կատարելու հետ կապված ես նշեցի, որ այսօր մենք բավականին մեծ ռիսկեր ունենք հարկումը մաքսային սահմանին չիրականացնելու մասով, բայց դրա լուծումների տեսել ենք նաև ժամկետի տեղափոխման ճանապարհով, որը կարծում ենք եւս ժամանակային առումով հնարավորություն է բիզնեսի համար, քանի որ երբ որ հենց մի անգամից ներմուծման պահին չեն վճարվում հարկերը, այլ վճարվում են ներմուծումից 50 օր հետո, բնականաբար եւս դա 50 օրվա կտրվածքով, եթե դա ներմուծումը կատարվել նախորդ ամսվա սկզբին, ժամանակային առումով եւս հնարավորություն է բիզնեսի համար առավել արդյունավետ երբով իրականացնել իրենց տնտեսական ծրագրերը։ Ինչ վերաբերում է միջազգային փորձագետներին ես տեղյակ չեմ ինչքան են վազատվում, որովհետեւ իրենք վազատվում են իրենց մայր գրասենյակներից։ Մենք ունեցել ենք առաքելություններ, մասնավորապես ԱԺՏ-ի միջազգային հիմնադրամի կողմից տեխնիկական օժանդակություն ենք ունեցել ենք նաև համաշխարհային բանկի կողմից։ Մարդիկ եկել են 15 օր, 20 օր, 1 ամիս աշխատել են եւ դրա հետ կապված իրենց եզրակացությունը տվել, թողել, գնացել են։ Ինչքան են վազատություն ստացել, ես չեմ կարող ասել։ Այս հարցադրման հետ կապված արձագանք է, որտեղ ժամանակը կարճ է երևի։ Առաջինը վերաբերվում է միջին աշխատավարձին։ Մենք չենք կարող հաշվի չառնել, որ 3 տարի հետո, 2 տարի հետո, 4 տարի հետո իսկ աշխատավարձերը բարձրանալու են։ Անպայման մենք միջին խավի վրա մեծ բեռ ենք դնում։ Սա կարևոր քաղաքական նշանակություն ունեցող առանցքային հարց է։ Այսինքն, եթե հիմա
մենք ասում ենք, որ միջին աշխատավարձը 200.000 դրամ է, եւ դրանից ներքև քիչ ենք արկում, բայց ելի եմ ասում, միտումները չեն կարող հաշվի առնել, որտեղ մեր միջին խավը մեծանալու է, ավելանալու է, միտումը դա է։ Եվ երկրորդ, ինչ վերաբերվում է ուրեմն կառավարության ծրագրի մասով, դուք արձանագրում եք, որ քաղաքական մեծամասնության ծրագրի հիմնական դրույթներից մեկը սահմանից ավելացված արժեքի արկի, որտեղ 5-ամյա էր, հետո 3-ամյա, հիմա վերջի տարին է, հետաձգումը կամ հանումը ըստ էության չի կատարվել, այսինքն դա եք ուզում ասեք, մենք պետք է արձանանք այդ ծրագիրը ուշադիր կարդում ենք, չէ՞, մենք պատգամավորներ ենք, այսինքն դա հիմնարար դրույթներից մեկն է եղել հանրապետական կուսակցության, ի՞նչն է խնդիրը, այսինքն այդ դա հանում ենք չի կատարվում։ Պարոն Օքոյան, աշխատավարձի մասով այնուամենայնիվ բնականաբար միջին խավը ձևավորվում է աշխատավարձի տվյալ մակարդակի եւ չգիտեմ տնտեսությունում ձևավորված իրողությունների պայմաններում։ Մենք չենք կարող ասել, որ 3-4 տարի հետո աշխատավարձերի մակարդակը ավելանալու է, իսկ մնացած բոլոր ապրանքների ծառայությունների գները մնալու է անփոփոխ։ Միգուցե, չգիտեմ, բայց համենայն դեպս չեմ կարողանում հասկանալ, ինչով է դա ինչա դա մեզ տալու, մենք ուծեր աշխատանքային քննարկումների ժամանակ կլնեն ավելի կոնկրետ առաջարկություններ, կքննարկենք, թե ինչ ուղղությամբ տանենք մեր գիծը, բայց համանդեպս սպահին, համանդեպս ինձ հասկանալի չի հարցի վերջնական ուղղվածությունը ունենք հասնելու, ու ինչ վերաբերում է սահմանին հարկմանը, ես նորից եմ ուզում նշեմ, որ մենք չենք պատիասնում կառավարության ծրագրային դրույթի իրագործումը հենց սահմանին հարկումը հանելու մեխանիզմի ճանապարհով։ Սահմանին հարկումը հանելը կարող է իրականացվել նաև վճարման ժամկետների հետաձգման ճանապարհով, այսինքն այնպես չի, որ սահմանին հարկումը հանելը ասելու հասկանում ենք առհասարակ ներմուծումը չհարկել։ Հիմա եթե Եվրոմիությունում հասնենք, ասենք սահմանին հարկում ենք, կասեն չէ, բայց ներմուծումը հարկվում է։ Ներմուծման հարկման եղանակներից մեկն է նաև, որ այո, հարկվում է, բայց հարկվում է ոչ թե ներմուծման օրը մաքսային սահմանին, այլ տարաժամկետումը պարտականատվող վճարումները։ Նորից եմ ասում, կարևոր է նաև հաշվի առնել նաև մեր տնտեսության զարգացման պոտենցիալը։ Եթե մենք սահմանին հարկումը հանում ենք առհասարակ, նաև այս տեսանկյունից հաշվի առնենք, հիմա իմ ասածը չի վերաբերվում նրան, որ չէ առհասարակ պետք է սահմանին հարկումը հանել կամ պահել, բազմապես պետք է հաշվի առնենք նաև, որ երբ որ ես տեղական ախտադրողից ձեռք եմ բերում ապրանք, ես վճարում եմ տեղում։ Եթե ես տեղական ախտադրողից ձեռք եմ բերում սարքավորում, ես տեղական ախտադրողին վճարում եմ ավելացված արժեքի հարկը, որովհետև ինքը իր ավելացված արժեքի հարկը պետք է վճարի բյուջե։ Եթե ես սահմանին չեմ վճարում, բնականաբար դա նշանակում է, որ ես այլ հավասար պայմաններում խրախուսեցի ներմուծումը տեղական ախտադրության համեմատությամբ։ Չեմ ասում բոլոր դրվագներով, բայց համենայն դեպս սա հանգամանքա, որ պետք է գնահատենք, թե ինչպիսի զարգացման պոտենցիալ ունենք եւ որին դա պետք է վերաբերվի, որին չպետք է վերաբերվի։